Երաշխաությունն եմ աղտում սիրելի բոլոր իմ հայրենակիցներ։ Սոփոքին դarele իմ սրդիմեշ խոսելու այսօր մեկ կարևոր թեմայի շուրջ։ Մենք որբես մարտի կապրում են Գերգրի վրա և մեր շրջապատում շատ ծայներ են գլսում։ Այդ ծայները Իգնատիի ծайներն է որ թարճում են մեր ցեղի վրաից։ Կազանների տարբեր ծայներ, թերճունների ծայներ, խամուտ շarjված ծառերի ծայներ, մարդկան ծայներ, որ ամենուրեք լծվում է, եւ այդպեսի շատ ծայներ գոյություն ունեն։ Բայց COVID-ն ունի մեք կարևոր ցայն, որ երկրի վրա ապրող ժողովրդի 80%-ից ավելին այդ ցայնը ցենդերսե եւ պատկերացում է, է ունեն։ Ես այսօր խոսելու եմ այդ ցայնի վերաբերյալ։ Եվ այդ ցայնը շատ կարևոր է։ Այն այները որոնք որ թվեցին դրանք երկրավոր են իսկ այն ցայնը որ մենք լսելու ենք astozho khoski ցայնը թող տերը փառավորվի աղաճում եմ ձեզ դուսադրություն դարձրեք այսօրվա թեմային որը շատ կարևոր է յե նշված երկրի վրայի ցայները բրգություն չեն կարող բարգևել դա զանազանության համար է բայց երկնային ցայնը որ մենք լսելու ենք astozho khosk դա բրգության վերաբերյալ է Աստված ծորացնի ձեր հավատքը եւ ձեր ուշադրությունները կենտրոնացրեք Աստծո խոսքին որ խոսելով այդ թեմայի շուրջ Աստված բարավորվի Եբրայցի առաջի գլուխ առաջի եւ երրորդ խոսք Սիրելներ որովհետեւ նախաբան ես ուզում եմ այս հামারից սկսել Ասված շատ երբերով շատ ծևերով կանո խոսած է մեր հայրերի հետ վերջին ժամանակներ խոսած իր Որդի Քրիստոսով որով աշխարհն է ինքը ստեղծեց Ցիրելներ այս ցայնը շատ կարևոր ցայն եւ ճակատագրական ցայն է եւ որ ընդունում ենք այս ցայնը մեզ ուրախություն է բարգեւում ոչ թե միայն ուրախություն Որախության եւ հետ մեքտեղ կա ցնծություն եւ ցնծությամ վերջն էլ հավիտենական կյանքն է Բայց ճագատագրական է նրանց ովքեր ես ցայնին մի քանի անգամ լսել են եւ միշտ մերժել են եւ կմերժեն ոչ վրիստոսի գալուստը դա կլինի նա ճագատագրական սխալը դրա մայլեսայի մարկարոթյան 53 առաջինում գրված է ով հավադած մեր տված նորին հիմա հարց է առաջանում որ յուրական ճորը լեսողները իրեն հարց տան դու արդյոք հավադում ես այդ երգնային ցայնին որ ասված դերևս մոսեսին երեցավ եւ ասաց եսե մամինա կարող ասված Եվ դրանից առաջ Աբրահամի հետ Աբրանմինեի երեգը խոսել է նրա հետ։ Սրանեն այծ այն լەسողները հին քաղաքանից բեռնածրած։ Եվ ոչ էլ հիմա էլ սիրելներ շատ քիչ են եղե։ Հազվագույն։ Ծայնին <coughs> ուշադրություն չեն դարձրել։ Թեպետ դեսելեն հրաշները, զորությունները գարմից ծովը անցնելը անապատի մեջ ջուր չեղնելը, ջուրտալը, մանանա տալը աստաձո կողմից եւ այդպես շատ հրաշներ, անգամ լորա մարգիներ ղրգեց։ Բայց ներկայ ժողովուրդը, որ ներկային այն ժամանակ նրանք տրտանջում են եւ այդ հրաշները տեսնելով նորից չեն հավատում, կուրք են ուզում ապշտեն։ Դրա համար ցիրելներ։ Սաղմոս 14:1-ից 14, 4-ում 14 գրված է. Անզգամի serde մեջ ասված չկա։ Անզգամանավորությունը, այսինքն նրանք ովքեր չեն հասկանում, նրանք իր սերդի մեջ ասում են աստված չկա, եւ անկամ նրանք ովքեր լսել են Աստծո ձայնը, Բայց ուշադրություն չեն դարձնում։ Ներած մոդել այդպեսին է, կարող է վիրավորական թվա։ Բայց ճշմարտություն է դա։ Լսում են, բայց իրենց միտնույթونه չի փոխվում։ Հետաձգում են իրենց աբաշխարությունը, չեն աբավուն, չեն ավադում աստոն։ Եվ շարունակության մեջ ասում է՝ Մեգա ճկա որ աղեցությունն է։ Տեր երկինքից նայեցավ մարտոնց վորտիներին, որ ביծի տեսնե թե կա արդյոք մեգա իմաստուն, որ աստված փնդրե։ Ամեկը խոտորվեցան մեկ մեկտեղ ամպիդան եղան։ Աղեցություն անողը չկա, մեկ մել չկա։ Սիրելներ, այս համարը շատ ողևորող համար է։ Որբիսի մենք յուրական ճյուրս որ լսել լսել ենք եւ ընդունել ենք ամ ի՞նչ ենք լսելու բայց դերևս չենք ընդունի այս համարը մեզի մեզի յուրական ճյուրիս զգաստացնող համար է որ ביਸੀਂ մենք զգաստանանք դերը օվճա մարկայոսյան 4 գլուխ 1 եւ 6 երրորդ ոսկերում համդիմանական Մարք քարեին ասաց, որ ժողովրդին հայտնե։ Տիրոջ խոսքը լսեցեք, օվ ဣսրայելի որդիներ, որովհետև Տերը երկրի բնագիշների հետ վեճ ունի։ որովհետև երկրի վրա ճշմարտություն չկա, ողորմություն չկա, իվացող դիտություն չկա։ Սիրելներ, Որ Տերը քոսքո մի ասում է, Իմ ժողովուրդը գիտություն ճանելու պատճառով բնաժին չեղավ։ Բնաժնջվել։ Այսինքն բնաժնջվել բառը ոչ թե մաթեին իննին անավանդական պատճառով բնաժնվում է, աստծո երեսից հեռանում է։ Որոvedev նրանք Չեն ընդունում աստծոն, բայց աստված նրանց ասում է Սաղմոս 5:9-ում։ Անոնց կոգորտը բաց գերեզման է։ Բաց գերեզման։ Գերեզման գերեզմանի մեջ ի՞նչ կա։ Մենք յուրականճոց ենք գիտենք, որ այնտեղ ոչինչ չկա։ Կենտանի ոչինչ չկա։ Բոլորը մերած են ոչ կներով էլի։ Բարի բան չկա։ Տիրելի courier ի ղպայներ Այդից պատճառով Եսայի Մարկարոյան մեջ Գերվազե 43 25 26-ում Եսայի Մարկարոյան 45 43 25 26-ում ես եմ, ես եմ, եմ որ կհանցանցնեմ ինձի համար կջնջեմ։ Ինձի համար կջնջեմ։ Հիշիր, մեկտեղ դադի պիտի կագնենք, խոսի որ մitsi արտարանաս։ Ո՞վ կարող է աստծո առաջ արտարանալ։ Բայց ասում է, քո հանցանցներդ ինձի համար կջնջեմ։ I think an each ծրբության համար։ Նինչի համար խորորտանշում է իմ սրբությունը։ Իմ սրբությունը ջնջելու հատկություն ունի মেঘերը ջնջելու։ Եվ աստված յուրական ճորին ուղված հարցը այսպեսին է։ Մենք այլ կարդացել ենք ժամանակին և ընդունել ենք այս կարևորությունը։ Բոլոր մարդկության վիճակը առանց Աստծո եւ Քրիստոս Քրիստոսի լսեք Աստծո ցայնը եւ ընդունեք այն, որ ביסי բրգություն կննեիք։ Այսինքն եթե մենք լսում ենք եւ չենք ընդունում յուրաքանչյուր ձեզի արձակ քանե անգամ եկեղեցի դրոց ցայնը։ Եվ քանե անգամ եք մերժե։ Իշքան է ձեզի խոսքը։ Ձեր դանի գծ, ձեր կանայք, ձեր ամուսինները, ձեր երեխաները կամ կողքից չկան են ձեզի վկայ է Տիրոջ համար, որ դուք չեք ընտունը։ 2-րդ Կোরինթացի 5-րդ գլուխ 10-րդ խոսքում այսպես է գրված. ամենサル Քրիստոսի աջանի առաջ পিডի ներգայանանք, որบիսի ամեն մեګه իր մարմնի որ ጃζα ինչ որ գործել է մարմնով բարին եւ չարը պատասխան է տալու ինչ որ գործել է այսինքն դու չես կարող շրջանցել աստծուն ուれ գնաս անգամ գերեզմանել եթե ժամանակա իշնես թաղվես դու միոր կանգնելու ես քրիստոսի առաջ Որովհետև Ադամից ստեղծagorծության Ադամից մինչև վերջին մարդը կագնելու է Քրիստոսի առաջ։ Աստված նրան ստեղծել է, որ ביծի Տերը ճանչնան։ Եվ բոլոր Տերից ճանչճտողները եւ չհնտունորները իրենց ճակատագրական սխալով պետք է կագնեն Աստծո առաջ։ Աստված արտար է։ Եվ Աստված որևէ թե մեկին Չի ուզում ված ու չանանել։ Ուզում է որ դարձի կան։ Դรามա սերիալներ։ Մինչ այն օրվան հասնելը Աստված մեզի լավագույն միջոցը տվե իր որդಿಯով։ Եվ այդ լավագույն միջոցը հանդիսանում է Զաքարիա 13-ի առաջի խոսքը։ Այն օրը Դավիթի տանը Ու Երուսաղեմի բնակիչներուն բացված աղբյուրը՝ Պիդիլա, մեքից եւ բարկություններից ազատվելու համար։ Բացված աղբյուրը Հիսուս Քրիստոսն է։ Հովանես Մագդիճը վկայում էր։ Հովանո Ավետան 1:7-ում Ես էսեքա որ լույսի համար վկայեմ, այսինքն բոլոր աշխարհը խաբարի մեջ է։ Մեկ լույս կար, որ Մարկարեն ասում է, իմ գալուն նպատակը լույսի համար վկայություն տալն է։ Եվ այդ լույսը հանդիսանում է Հիսուս Քրիստոսը, որ ինքը Հովանո ու ավեդալ ուտ տասերգուսսս ասում է ես եմ աշխարհի լույսը ովոր իմ հետևենք ու քաղաքավարի մեջ պիտի չկայլեն կենած լույսը վիդեոներա կենած լույսը նա ովքեր աշխարհի մեջ են խավարի լույսով են հայլում խավարը թեպետ լույսը ճագերտավոր է լույս չկա խավարի մեջ գույրեն եթե գույնը գույին առաջնորդ է երգուսն է փոսը պիտի իննեն Դստիտ աստում գրված է Հովանո ավետարան։ Գողը ուրիշ բանի համար չի գալիս։ Եթե ոչ գողանալու, սպանելու եւ կործնելու։ Բայց ես եկա որ կյանք ունենաք եւ ավելի կյանք ունենաք։ Այս համարը շատ կարեւոր նշանակություն ունի սիրելիներ։ Որ Քրիստոսը ինքն է ասում։ Եսպես կարդացինք Հովանո 8:12 Ես եմ աշխարհի լույսը։ Եվ այդ լույսը կյանք է տալիս մարդուն։ Քրիստոսի է դևիզ գալողը կենաց լույսը պետի ունենա։ Եվ կենաց լույսը հանդիսանում է կյանքը հավիտենական կյանքը, որ առանձնուտում է դեպի հավիտենական կյանքին։ Եվ ավելի կյանք ունենակ, այսինքն երկնկի արկայության մեջ մտնելու եւ հավիտենական դժողքից ազատվելու։ Տերն մե շատ կարեւոր է, որ մենք կարողանանք զանազանել, արտանանանք հյուրական ճུսը արտանանանք մեր քնած վիճակից։ Եվ ոմանս այս նայ վկայեց որ բոլորի համար շատ կարևոր է ես միտքը հասկանալ որինք է հետարավ տեսավ Քրիստոսին աշակերտների այդ մեկտեղ իրենց աշադրությունը ծևերես Քրիստոսին եւ ասաց որ աշխարի սա է աստծո գառը որ աշխարի մեղքը կպ պիտի վերցնի հովանու 1:29 հիմա սիրելի հոգի շտաբիռ որ ביծի քեզի քրիստոսի ģերգը քանի դեռ ոս չի ասելով անոր ես կո կորած կառնում նեմ հիսուս ջան ողորմե ինձի քանի անգամ քո խոսքը մերժել եմ քանի անգամ Խոլա անգադյան Խալոճյան եմ տվել անտարբերեմ եղե եղ, անցելեմ անտարբեր անարգելեմ անկամ հավադաճաններին մերժելեմ քեզի քու գալուստը եւ ասպած ողորմություն կանի թողտերը փարա որվի իրեններ որտեւ ասպած բարի է իրեններ Ներում եւ կանք ստացիր գառից անոր աբավինելով եւ հոսալով գառը 15 կգ ներում շնորել ինչպես կորս քարակելոս 17:31 ու գրված բոլորի տեղի դուտները անտես աներով աշվաս կանչում է աբաշխարության զիրելներ մեկ վկայություն է գրված Ավելի ջեր្զրացություն չէ սա մարգարեություն է Եզեկելի մարգարեության 16:6-ում հրված որը մਸੀਂ մենք գրվա գրված է հին կդակարանի մեջ բայց գրված է մեր օրերի համար այսինքն Քրիստոս գալուց մինչև հիմա բոլոր ցերուններին ասում է եթե որ կումոդեն անցա Այrunիդ մեջ թաթախvast տեսա։ Եվ քո այrunիդ մեջ էի։ Ես քեզի ապրի ցեցի։ Այrunը խորը տանշում է, որ դու անօգնական ես, քեզի բանի տեր դնող չկար, երեսե ծկված ես։ եր, դո վիրավորված եր, անհույս եր, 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 աբրիր, դիս, էր անհույս էր բայց քեզի է ճասեցի մերրի ասեցի ապրիր որտիս ապրիш իրեն խոսկով մեզի բժշկեցիրներ ովանոավետարան 15 գլուխ 22 խոսք Ան եկ այն առաջին падմուջանը նոր նորը հักտրեք մադանի դրեք նրա ձերքին եւ կոշիկներ նոր տվեք դա խորը տանշում է իրեններ ասված կուկերդոտ զգեսներն է անում Քեզի լեբատն ու մեր կենարար խոսքով Ցույց է տալիս իր երգնային ծերը հավերժությունը դա մատանու կլորությունն է որ դու եւ աստծո իշխանությունն է դա որ դու ին որտին ես եւ քեզի տալիս է ավետարան ճույցան կոշիկ որ ビスի խոսքը տարածես Եվ Քրիստոսն է քեզի համար զոհեց։ Որբիսի կյանք ունենաս, դա աստծոսերն է։ Հովանու 3:16 Աստված այնպես սիրեց աշխարը, մինչև իր միածին որդին տվեց, որբիսի նան հավադացողը չկորչի, հաբա ավիտենական կյանք, կյանք ունենա։ Փարտիրոջը դրա համար ծերեններ Քրիստոսը այսպես է վերաբերվելու անոնց, որոնք կամ կհայտնեն իրենք ալո, ուզում ես այսօր գալ Քրիստոսին։ Կամ կունես հայնելու Քրիստոսին գալու։ Եգուր Քրիստոսին։ Եսայի Մարկարյան 1:16-ում ասում է. լվացվեցեք, մաքրվեցեք ձեր բոլոր մեղքեն ազատվեցեք։ Լավաց fiel մաքրվելը հիմ բնությունից ադամական մեղքից եւ անօրինությունից։ Դա նշանակում է խոսքը ընդունել։ Լավաց փելո անոր խոսքով արդյունքը պետք է տեսնես, որ քեզի ուրախությունը պետք է բարուրի։ Գիտե խոսքը շատերը պատկերացում ճունեն, թե խոսքը ինչ ինչպես է կարող մարդուն մաքրել։ Նրանք ովքեր ճաշակել են տիրոջը նրանք գնեն աշ밧ցույց հետևեն նրանց Եսայի մարգարության 55:10-11-ում այսպես է գրված Ինչպես անձրևը եւ ձյունը երկնից գիշնի երկրի վրա կգջերը պատղաբեր եւ արդարտասבור կնե ուտողին հաց կուտա հնձողին հունդ կուտա իմ բեսել իմ խոսքը ինձի պարապ պիտի չվերադառնա հապա իմ կամքս պիտի կատարի ինձի ամալ որ ուղարգված է ասեն խոսքը մարտուն սկսում է դաստիրագել խոսքը մարտուն սկսում է ներքնաշխարը որ ընտոնում ես քանդում է բոլոր ին բնությունը սատանայի բոլոր կարոշները հիմնահատակ է անում այն եւ քեզի պատրաստում է նոր մարդ, նոր sterzagorծություն Քրիստոսի արճիվ կագնելու եւ այդ process-ը պետք է ընտանա մեր ամբողջ կյանքում վերestին ծնունդը եւ որ դու լսում ես միտքը փոխվում է դա կոչում է ակտ որ ակտը կդարwał քումեջ։ Բայց արբությունը process-ը, այսինքն ամբողջ կյանքը պետք է ծարpanանք։ Շադեր այսպես են ասում. Եղբայր ջան, վերջյորը կը լցեմ, վերջյորը կը աբաշխարեմ եւ կը փարգևեմ չառաճար ծխալվում ես։ Դա չի այդ հրաշքը, որ մոտ չի ծտացվելու։ Չի կադարվելու քեզի հրաշքը որովհետև ժամանակի մեջ չլսեց լսելով չանտունեցի որովհետև աստվածածո հիմա ընտունելու ժամանակը հիմա է բրգության օրը եւ որ լսումես ավեդանի խոսքը որովհետև հոբանու ավետարանի մեջ 15-րդ գլուխ ես կարդալու եմ 6-ը համար Ես ئەم չշմարիտ word-ը։ Եւ իմ այրս մշակն է։ Այն ճյուղը, որ ին վրա է, ըստուք քի بەرեր կը կդրեզանիկա։ Այն որ ըստուքը բերէ կը մակրէ, որบիսի ալ ավելի պատղաբել լինի։ Դուք հիմա մակուր եք այն խոսքով, որ ձեզի խոսեցա ի մեջ կեցեք ու ես ձեր մեջ։ Ճյուղը չի կնալ իննի մե պդուղ բերել։ Եթե որտի վրա հաստատված չլինի նոյեմբերsal դուք չկնար եթեին վրա հաստատված չլինեք ես որտնեմ եւ դու ճուղերն եք այս խոսքը հիշեցնում է իրեններ Քրիստոսը անձամբ աշակերտներին ասած եւ բոլոր ժողովուրդը որ նրան նրա շուտ շուտ բոլոր հավակված են Եվ վածած որ ես եմ ճաշմայդ վորտը, վորտը դա ողկույն է խաղուի։ Եվ իմ հայրս է մշակում հոկիով։ Ամեն ճուղ որ ին վրա բդուղ չի բերի։ Ինքը կարծում է թե հաստատված է վորտի վրա կամ պատրուսված է, բայց բդուղը չի երևնում։ Մի դիքա տրեններան այն ոգ բդող բերե ի մի մաքրներան որ մեցի ավելի բդող բերե դու կի մաքուր եք եթե բդղաբերեք այն խոսքով որ ես դեձի խոսեցա եւ որ ընտունեցիկ ի մեջ կեցեք ու ես ձեր մեջ ինչպես ծումը չի կրնար իններին իննիրմեն ին բդող բերել եթե պատրուսեն անում Եթե հաղորդակից չլինի կեղևին արմադից գալող այդ ծնունտին նա կարող է աջել ոչ քչորանա հիմա այն ճողը որ սկսում է աջել նա պիտի չբարդանա իր վրա որ իր վրա ըդուխ հետագայում կա կամ ըդուխտա պիտի եբարդանա արմադի վրա որ armada նրան ցնուցանում է որ հանդիսանում է քրիստոս եթե քրիստոս չլինե դու ճորի նման կլինես ես wórնեմ դուք ճուղերը այն որին վրա հաստատված է եսel անովը անիկա շատ բդուղ կբերե որովհետև առանց ինձի բանը չկարնարնել սա այդ ճշմարտությունը առանց քրիստոսի մենք ոչինչ ենք Խոսկը, չէ, է, եվ վեցերորդ խոսքը եթե մեկին վրա հաստատված չէ անիկա ճուղին պես դուրս ծկված է եւ չորացած է որը ժողվում են եւ կրակն են նետում մենք հասկացանք չէ՞ ճշմարտությունը որ մենք պետք է հաստատվենք որտի վրա առանց որտի մենք բդուք չենք կարող տալ զենի կուրեր եղբայրներ իམ་արտե առաջանում իսرائیլ ժողովրդին եկաբիրենները չընտունեցին նրան բայց ովը ընտունեց մենք կետանոս բագից ենք ովքեր ընտունեցին նրան իշխանություն տրված ծովորտիներ լինելու եւ ետանոսները եբրայերիների 4-ի երկրորդում է ասում մենք calendar-ն նման ավելի սառած ենք բայց անոնց օգուտ չտուվավ այն խոսքը լսելը քանզի հավատքով խառնված չէր դասոնային եթե հավատքով չխառնված ցու լսելը արդյունք չկա ճորածածի նման է դու յուրական ծուրսել մեր ուսադրությունը իրենն է Պետք է բերենք ավետարանի խոսքին, որտեղ ճշմարտության խոսքը ավետարանն է, երկրի վրա այլ ուրիշ ճշմարտություն չկա։ Եսայ 64:6-ում գրված է. «Բոլոր մարդկային ճշմարտությունը Կերդոթ Փալասի նման է։ Կերդոթ Փալասի նման է։ Ես չեմ կարծում թե։ Մյուս Թարգմանության մեջ ավելի ուրիշ ավելի կերդոթ բան է գրված ոքարօգ քարտալ ես չեմ կարծում թե այդ փալասը դուք բաւ ու եկ Ձերտան եմ իջև փայփայում եք եւ միշտ ձ, ձեզի համարում եք դահարստություն կերդոտ փալասը կոչում եք կերդոտ փալաս դրամայ սերիալներ երկրորդ Պետրոս առաջի գլուխ 10-րդ խոսք անոր համար Ավելի չան կրեք որ ձեր կոճումին հաստատվեք եւ կոճումը ընդրություն է ^{*} ուն, այսինքն երբ որ կոճված ես դու աստովորտի ընդրության մեջ հաստատված ես կոճումին ու ընդրության հաստատվեք այսնելով այսպես ասելով բնա պիտի չգնեք հավատքից Դրամա սերիալներ։ Մեզի անդրաժեште mec carevor խոսք Հովանո Ավետարան ու 3-րդ գլուխ 31-32 խոսք։ Եթե որ Քրիստոս ավակված էր շուշ փոլոր հոգինեն ավակված։ Նա հարցուցեց. Եթե իմ խոսքիս մեջ կենակ։ Այստեղ չեշտում եդե�, եյթե յետեի մեջ պարունակություն կա այդ պարունակությունը քիչ է յետե որտեւ հարցականով է եւ քճերն են որ յետեի մեջ չեն մնում որոնք ընտունել են քրիստոսին եւ չառնագության մեջ ասում է ճշմարտապես իմ աշակերտները կլինենք եթե խոսքի մեջ եք աշակերտ կոչում է ճշմարտապես աշակերտ եւ որ խոսքը քո մեջ բնակվում է դու ապրում ես աստծո խոսքով եւ աստծո խոսքը քո համար առաջնային է դու ճշմարտության խոսքը չես ծախում Հենց ամբես չես կործնում։ Դու ծախու ես առնում, այսինքն ջան կես տնում։ Փապակում ես աղոտ կես անում։ Տեր, ողորմե ինձի, մենք բոլորս այդ ճանապարով ենք անցը եւ այդ ճանապարի մեջ խայլում ենք։ Ճշմարտությունը պետք է գտնենակ։ Խոսքը եթե քո մեջը ճշմարտությունը դու գիտես։ Շադերն ասում են մայս գդեմ բայց ապրում են մերքի կանքով անզգամության մեջ ամեն օր վիճաբանության կամ եկեղեցի գալով գնալով նույնն են մնում չեմ փողվում տնետուն այցելություն են անում բայց իրեն ճուն ծնեն տարածում մարդկանց վրա ոչ թե դե աստծո հոգու շունչը Եթե որ դ ճշմարտության մեջ ես ճշմարտությունը ազգացող ես, ընտունող ես եւ դրա մեջ կա ուրեմն ճշմարտությունն է քեզի ազատողը, որևիցե մեկը չի կարող քեզի ազատել։ Այսինքն ճշմարտության խոսքը պետք է ազատի այդ կոր, կարևոր օպերացիան աստաձող խոսքին է պատկանում։ Դու կարո՞ղ ես քո գլխի մասը հսպիդագետնել կամ սեվ տնել։ Չես կարող։ Դա աստծո խոսքն է անում, սիրելիներ։ Ճշմարտությունը պետք է գտնած եւ ճշմարտությունը քեզի պիտի ազատի։ Թոքտերը પરાավորվի։ Եթե դու համառում ես, հաստատում կեցած, ես գուշ չէր, որ չգնես դա אבי դարանից խոսնե ասում արագի կորենտացիների տասերորդ կող զսգուշի երի որ չգնես դրա համար սիրելներ եթե մենք համարում ենք որ անշահ հակavorություն ունենք եւ անշահ հակavorությունը առաջնորդում մեզ, է մեզ գերված է արած լինելով Անշահ թակավորությունը Աստուող պաշտենք հաջելի ձևով՝ ահով եւ դողով, որովհետեւ մեր Աստվածը մաշող գրագ է։ Եբրայեցին 12:28։ Տիրելներ շատ կարեւոր mec համարել եմ ասելու եւ ամពոպելու եթոս 2:13։ Որ մਸੀਂ մենք սпасենք այն երջանի խույսին մեծն աստծո եւ որդի Հիսուս Քրիստոսի հայտնվելուն աճաշ ճակաբորություն ունենք ուրեմն մենք խույսեր ունենանք որ կարող ենք բարգվել աստողոս կետի մեծի ազատերը մենք ապրում ենք ինքյանքով եւ ամեն օր ոդի իշխանին ենք հաջ եծնում բարգուճյունը ճաշակած չենք։ Մենք Աստածոս ծերը չգիտենք, ինչ է կոչվում Աստածոս ծեր։ Տերը ողորմե մեզի։ յուրականջուի յուրականջու լեսոներին, որ շուտապոծ ձևորը ընտունեն Քրիստոսի բարգուճյունը։ 2000 տարուց ավելի Քրիստոսը 320 ու մե գրված հայ դոցյան Մե սարդի դրանա թագում է եթե մեգա իրեն ծիծը բացի ես պիտի մնեմ նրան մոտ եւ ըntrık պիտի անեմ torch դերը փարաորվի մեծ արվի ամեն